Բարև ձեզ, հարգելի թվանքասեր հասարակություն, ես Արմանն եմ, ազատազեն լիիրավանդամ ու այսօր ուզում եմ ներկայացնեմ իմ առաջին և դեռ միակ զենքը։ Ներկայացնելու եմ Saiga 12K030 մոդելը, ռուսական արտադրություն, 12 կալիբրի, մեր բանակում օգտագործվող նշանառության միջոցների մի քիչ մոտ զենք։ Ինչի համար եմ այս վերցրել, ոչ թե ավելի էժան 12 կալիբր, ինչ որ MR-ը կարող լիներ, վերցրել եմ, որովհետև սրանով ավելի հեշտ կպարապեի հետագայում նարիզնոյի զենք վերցնելու համար։ Զենքը վերցրել եմ 1 տարի մոտավորապես առաջ, վերցրել եմ 600 000 դրամով, բայց երկու օրվա տարբերությամբ մեկ այլ խանութում նկատել եմ 450 000 դրամով նույն զենքից, տակտիկական խզակոթով նույն զենքը։ Զենքը ցածր հեռահարություն ունի, բայց շատ հարմար է քաղաքացիական պայմաններում մարտ մղելու համար։ Աշխատանքի մեխանիզմը նույն կալաշնիկի մեխանիզմն է, գազերի ազդեցության ներքո սամազարյաց զենք է։ Զենքը բավականին մեծ արդաչա ունի համեմատած նարեզնոյի փոքր տրամաչափի զենքերի, դրա համար ստեղ խզակոթին ունենք ռեզին, որը մի քիչ մեղմում է իր արդաչան։ Զենքը մի շարք թերություններ ու նաև առավելություններ ունի, թերություններից այն է, որ պահեստատուփը տեղավորվում է 8 փամփուշտ, գործարանային լինում է 8 և 5 փամփշտանոց փամփշտատուփեր։ Թերությունը նաև այն, որ իրան որպես զինամթերք չես կարող շատ տեղափոխել, որովհետև բավականին ծանր է համեմատած այլ զենքերի, փոքր կալիբրի զենքերի։ Առավելությունը դե այն է, որ քաղաքացիական պայմաններում, ոնց ասեցի, բավականին լավ խոցելիություն ունի, այսինքն ինքը դրաբավիկ է ու եթե անգամ ճշգրիտ նշանառություն չես անում, միանշանակ խոցվում է քո հակառակորդը տվյալ դեպքում։ Բացի դրանից նաև կրակում է ինքը պուլիվոյ փամփուշտներ։ Խզակոթը պլաստիկից է, ծալովի է, ինչը հնարություն է տալիս ավելի կոմպակտ տեղում տեղավորել, բայց մարտի համար թույլ չի տալիս մարտ վարել, որովհետև 580 մմ է իր փողի երկարությունը ու ծալածել բավականին կարճ է լինում օրենքով նախատեսվածից։ Իր վրա հենց իր փողատուփի կափարիչի վրա ունենք պիկածին, որը թույլ է տալիս կալիմատր վրեն տեղադրել։ Պահեստատուփը պլաստիկից է, 8 փամփուշտ է տեղավորում, թեև կալաշտիկովի ավտոմատին նման է, սակայն ավելի հեշտ է ամրանում զենքին, այստեղ ուղղակի հրում ենք մեջը և ամրանում է, բավականին ամուր։ Զենքի մասին առայժմ այսքանը, գնանք հիմա տեսնենք ինչ փորձարկումներ կարող ենք անել ներքևում այս զենքին։ Ընդունենք մեր սեփական տան տարածք, մտել է վատ մտադրություններով մեկը, ում ուզում ենք վնասազերծել։ Հիմա տեսնենք ինչ կստացվի։ Ձայները լսվում են այն կողմից։ Ահա և Saiga 12K-ի խնդիրը, քիչ լիցքավորված լինելու դեպքում դուրս չի նետում, գազերը չեն բավականացնում, որպեսզի արդեն կրակված գիլզան դուրս նետի։ Փորձենք նորից այլ ֆիրմայի փամփուշտներով։ Անում ենք մագազինը, այստեղ հովացման համար բաց է մնում ավտոմատ։ Հիմա գնանք տեսնենք ինչ դարձավ։ Գեղեցիկ պատկեր ենք տեսնում, դուշնամին ոչնչացված է։ 8.5 տրամաչափի փամփուշներ են ու հիմա տեսնում ենք արդյունքը, այստեղ ինչ արել, այս դրսից դուրս եկող կողմն է, հաստատ ողջ չի մնա էլի որևէ մեկը սրա կրակոցներից հետո։ Հիմա փորձ ենք անում գրակել մեծ ավելի գնդակով, ժագանը անվանվում հայտնի շրջանակներում, արջի փամփուշտ են այլ կերպ ասում, մենք գիտենք լավ վնաս հասցնող փամփուշտ, լիցքավորենք,
U porțenc, esim arăcin porțna linelună e S. Era Harutian, U. S. Pampușnerov, porțenc, esim kinch stațfi, care a cheluenc, e cu Harul meter. Te vom sura să-ți arăți porțnaș, ci căpav, nerchev căpan, e recnel. Porțenchelie, aveli la marzvelu de cum, havasti astume, vor că căpne cu bavaganin, meți venească hasnec, anța în gali martcanț. Para puncte, jamana ca amena care vor ne pahpane la învătanguțiune, ima naiumenc, arăns nastumenc magazine, naiumenc, inca liți catap fața ambocciuțeam, porimeci ciunenc, pampuști. Tugici care acoțe în canum, ef, apovici vrea de num, zenke li scata față, am văzut în grejimi berbați. De inci, gânec zenker, erec marzvați, miști, parberea bar marzvec, vata gunj scenarii din magrave lui Hamar. Ai sora iscană, la mâna ți. Tevanca Sernergian, iete zez dure galis mer hagortume, apa baja ne orta grevec, mer hagorta șarin, miacec mer patrionin, ef, căstanac aveli lav content.